Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր մեզ մոտ տաղավարում հյուրընկալել են Քարահունչ Հայագիտական Կենտրոն Հասարակական Կազմակերպության նախագահ Տիկին Նանահերունն։ Բարև ձեզ, Տիկին Հերունի, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, լավ։ Տիկին Հերունի, օրեր առաջ Քարահունչ Հայագիտական Կենտրոնի Facebook-յան էջով տարածվեց հայտարարություն, որ սեպտեմբերի 10-ից 12-ը կայանալու է էլեկտրոնային երաժշտության փառատոն Փարիզ Հերունու աստղադիտակի հարևանությամբ, և այնուամենայնիվ կայացավ այդ էլեկտրոնային երաժշտության փառատոնը։ Ինչ քայլեր էին ձեռնարկվում դրա դեմ ուղված, և ինչքանով էր դա վտանգավոր աստղադիտակի համար։ Այո, իրոք կայացավ, ցավոք, մենք Քարահունչ Հայագիտական Կենտրոնի շուրջ ստեղծվել էր այսպես ձեռնարկող խումբ, որը անհանգստացած անձանցից, կազմակերպություններից, և փորձում ենք կանգնացնել այդ գործընթացը, քանի որ այդ ամեն ինչը այնտեղ տեղի ունենում ապօրինի։ Սկսած նրանից, որ ասեմ, որ դիտակը և այդ գիտական տարածքում ընդհանուր առմամբ 11 օբյեկտներ գտնվում են պատմամշակութային արժեքների պահպանման ցանկում, պետության պաշտպանության ներքո են, ինչպես գառնին կամ և այլ կոթողները, հա, և դրանց լիազոր մարմինը, պահպանող մարմինը ԿԳՄՍ նախարարությունն է։ Բայց ԿԳՄՍ նախարարությունը իմացավ, որ այդտեղ երկու ամիս արդեն բուրըն շինարարություն ա գնում տարածքում, հենց այդ կոթողների մշակութային արժեք ունեցող օբյեկտների վրա, մենակ մեր ահազանգից հետո տեղեկացավ, հասկանում եք, և դա ահավոր մի բան ա, որովհետև դիտակի կառավարման շենքը, որը ինքն իրա հերթին հանդիսանում ա, ուրեմն առանձին պատմամշակութային օբյեկտ այդ 11-ի մեջ, այնտեղ սաղ վերակառուցվել ա, քա մեջի պուլտերը կառավարման, Էսկոմ են կոմ քաշքշվել են, երկրորդ ուրեմն արևային կայան կա, որը Հերունին մինչև վերջ կառուցված չի, այնտեղ կանգնած, իրա մասեր են երկաթյա սղոցվում, և ուրեմն բերում են այդ կառավարման շենք, բարի ստոյկաներ են դրանցից սարքում, մի քանի բեմ են սարքել, այդ բեմերի ոնց որ հենքեր են որպես օգտագործում, այսինքն մեկը գա, ինչ որ ուզենա միջոցառում անի գառնիում, համեմատության համար եմ զուտ ասում, որ հասկանալի լինի, ասի էս սյունը գառնի, մեկը ինձ խանգարում ա, եկեք կտրեմ, համել լավ ա, հարմարա բարի ստոյկա կանեմ, կամ մյուս օբյեկտի վրա կտուրում սարքել են կաֆե, ձոնցիկներ են տնգել, կաֆե են սարքել, նույն գառնին մեկը գա, ուրեմն կտուրին բարձանա, ձոնցիկ տնգի, նստի պիվա խմի, հասկանում եք։ Տիկին Հերունի, նշեցիք, որ կրթության գիտության նախարարությանը դուք եք տեղյակ պահել, և ձեր ասելուց հետո են, որ այսպես ասած որոշակի քայլեր պետք է որ ձեռնարկվեին, ի՞նչ քայլեր ձեռնարկվեցին նրանց կողմից, և ում կողմից էր այս համերգը հովանավորվում։ Ասեմ, և մենք բացի ԿԳՄՍ նախարարությունից, որին մենք դիմել ենք կոնկրետ մեր նախաձեռնությունը, կար նաև համատեղ աշխատում էր, նու իրանց կողմից էին առաջի անգամ դիմվել էր ԿԳՄՍ-ը, մենք ավելի ուշ արեցինք Քարահունջով, Արևիկ Սարգսյանի խումբը, ով գիտնական ա, պրոֆեսոր ա, դասավանդում ա պոլիտեխնիկում, ուրեմն անտենան էր են կաֆեդրայում, որը ստեղծել ա Փարիզ Հերունին ժամանակին, ինքն աշխատել ա Փարիզ Հերունու հետ, ինքը դիտակի վրա, և ինքնա մասնագետը հիմնական ESPY-ի դրությամբ դիտակի վրա աշխատելու, իրենց խմբով էին դիմել առանձին, և մենք էլ հետա մի օրերի երևի տարբերությամբ մենք դիմեցինք, հանել ենք օրենք կա, չէ՞, պատմամշակութային արժեքների պահպանան օրենք, այնտեղ մի շարք օրենքներ ա խախտված, մենք իրենց մատնանշել էինք այդ օրենքների խախտումը, իրանք գիտեն, որ գնացել են, այդ հիմա կպատմեմ, գնացել են, նայեն, ստուգեն, օյոյոյ են արել, բայց այնտեղ կազմակերպիչների թափը այնքան ա, որ բոլորին լռեցնում են, այսպես ասեմ, միջոցառումը անցնում ա բարձրագույն հովանու ներքո,
Եվ մենք բացի ԿԳՄՍ-ը դիմել ենք ահազանգով, այսպես նամակով եւ վարչապետին եւ նախագահին եւ գլխավոր դատախազին եւ գլխավոր ոստիկանին արժենք դիմել։ Իսկ ինչ արձագանքներ կար այնտեղից, որտեղ որ դիմել եք, հա, պետական ուղակները մասնավորներից արձագանք էր, որ չգիտեմ, գլխավոր դատախազությունը ուղարկում է Արագածոտնի մարզի դատախազին, քանի որ տարածքը դեր մտնում է Արագածոտնի մարզի մեջ։ Էլի նախագան ուղարկել է էկոնոմիկայի նախարարություն, քանի որ իր ենթակայության տակ է, սա նույն քարաղունջի խնդրին, ուրեմն շատ նման է տեղի ունենում գործընթացը, որ ում վրա բողոքում էին, նրան է մակագրում են, էլի նամակը։ Մենք Արագածոտնին մենք ինքներս ենք մարզի մարզպետին դիմել, այսպես տշմշում են իրար այս նամակները, ուրեմն կանչեցին Արագածոտնի մարզի ԱԱՑ-ից, որպեսի ցուցմունքներ տանք տվեցինք, բայց դե հասկանալի էր, որ չեն միջամտելու։ Նաև ոստիկանություն մենք ինքներս մենք մեր ոտով եկանք սպասելով երկար այս ահազանգներից, որ իրանք ինչ-որ գործողություն անեն, մեզ հրավիրեն, որպեսի գործ հարուցվի, քրեական գործ, ուրեմն, բայց տեսանք, որ տեղի չի ունենում, գնացինք աշտարակ եւ ոստիկանություն եւ հաղորդում ներկայացրեցինք, ահազանգեցինք այս ամեն բոլոր անօրինական գործողությունների մասին, բայց ամսի 5-ն էր սեպտեմբերի, բայց առ այսօր, ի դեպ ասեմ, որ ոստիկանությունը կարող էր հենց ամիջապես մյուս օրը գնար այնտեղ ամեն ինչը արգելափակեր, նախաքննության ուրեմն գործողությունների շրջանակներում, բայց առ այսօր մենք չունենք ոչ մի տեղեկություն, իրանք ինչ-որ գործողություն արել են թե ոչ եւ պատրաստում են անել թե ոչ, գործ հարուցված է թե ոչ, մենք տեղեկություն չունենք։ Տիկին Հերունի, նաև նշել եք ձեր հարցազրույցներից մեկում, որ ունի աստղադիտակը նաև ռազմական նշանակություն։ Մի փոքր կխոսենք այս մասին։ Ես կասեմ դրա մասին, բայց ի սկզբանե ուզում եմ բացատրել, որ ունկնդիրներին միգուցե ովքեր հարցի ուրեմն բուն իմաստը չեն հասկանում, ես բացատրեմ, որ գործիքը, աշխատող գործիքը, այո, ինքը կոնսերվացվել էր երկար տարիներ, չէր աշխատում, որովհետև ինչպես ասացի մեր նախկին զրուցում, Փարիզ Հերունու մահից հետո ինստիտուտը լուծարեցին, արխիվները վառեցին բարբարոսաբար, ոչնչացրեցին բոլոր թղթաբանությունը, տարածքը, պալիգոնը գիտական տվեցին այս չափագիտության եւ ուրեմն ինչպես ա դա կոչվում են, ժամանակ ինստիտուտ էր, հիմա Մարմին ՓԲ-ի ա կոչվում 18 թվից։ Ես բացատրեմ դա ինչա, իրենք ոչ մի կապ չունեն ռադիո ուրեմն չափումների, աստրոֆիզիկայի հետ, ոչ մի առնչություն չունեն, իրանք զբաղվում են այն շուկայի քշերկներով, այսինքն կենցաղային սարքերի ճշտությունն են չափում, հա, այսպես ասեմ, քշերկա թե չգիտեմ ինչ, իրանք չեն հասկանում ինչ անել է դիտակի հետ, իրանք այդ մասնագետները չունեն եւ իրանք ոչ ուրիշին են ուզում տան, որ մեկը վերագործի, համ էլ իրանք են պահում, մի պահ անգամ մետաղա թափոնների էին ուզում հանձնել այդ դիտակը, կա խումբ, որը արդեն 4 տարի է, ինչպես ասեցի, արև պրոֆեսոր Արևիկ Սարգսյանի ղեկավարությամբ, կա խումբ, որը ունի հստակ ծրագիր, որը գիտի ինչպես վերագործարկել, ունեն ներդրողներ, բայց ոչ չափագիտության ինստիտուտը, ոչ էլ էկոնոմիկայի նախարարությունը, որը վերադասն է իրանց, թույլ չեն տալիս, խոչընդոտում են այդ պրոցեսին, որպիսի դիտակը ուրեմն վերագործարկվի եւ իր գործառույթների շրջանակներում աշխատի, այսինքն գիտական եւ այո, դիտակը ունի եւ ռազմական նշանակություն, ավել չեմ ուզում ասել, ում հետաքրքրում է, կարող են դիմել մասնագետներին եւ ավելի մանրամասն իմանալ, բայց այդ գործընթացը, ինչպես ասեցի, խոչընդոտվում է եւ
դիմ դրա տեղակ, ուրեմն թույլ տվություն ա տալիս չափագիտության մարմինը, որպեսզի տեղի ունենան նման փարթիներ, որոնք շատ տարօրինակ բնույթ են կրում, եւ ինչպես տեսանք, արդեն անցավ էս 3 օրյա միջոցառումը, ցավոք ոչ ոք չկանխեց այդ բարբարոսությունը, որ իրանք մի քանի բեմ էին սարքել, թռվռում էին, պարում էին այդ պատմական հուշարձանների ներքո, շշեր, պուլտ, չգիտեմ, ամբողջ ինտերնետը հեղեղված է այդ վիդեոներով, լուսանկարներով, եւ դա նորմալ չի կարող համարվի։ Դա բարբարոսություն է եւ հայրենիքի, ուրեմն այդ բոլոր, որ ես թվարկեցի ու որ դիմել ենք, ի դեպ նաև մոռացա ասեմ, որ պետական վերահսկողության ծառայություններ ենք նույնպես դիմել, որպիսի իրենք ստուգեն, ինչպես ասեցի, ես չափագիտության ինստիտուտը կոնսերվացրել էր դիտակը եւ ամեն տարի երկար տարիներ դրա դիմաց կոչվում է կետը պահպանման եւ զարգացման համար տարածքի եւ էտալոնների անտենայի եւ այլ ընդհանուր առմամբ 45 միլիոն տարեկան գումար էին ստանում, բայց անգամը տեղ չկար ոչ մի պահակ, բաց թողի վիճակ էր, ով ուզում գալից գնում էր, իրենք թույլ էին տալիս, էլի ինտերնետում լիքնա ռոլիկներով էին քշում այդ հենց դիտակի մեջ, տեսա հոլովակներ էին նկարում, մի խոսքով ամեն ինչի համար դա գործածում էր, բայց ոչ գիտության համար, իրենք պիտի պատասխան տան դրա համար, պատասխան պիտի տան եւ իրենք չափագիտության ինստիտուտը եւ էկոնոմիկայի նախարարությունը եւ այս բոլոր ուրեմն ատյանները, որտեղ դիմել ենք մենք եւ առ այսօր ուրեմն լռում են իրենք, իրենք բոլորը հայրենիքի դեմ պիտի պատասխան տան։ Տիկին Հերունի, այնուամենայնիվ տեղի ունեցավ այդ էլեկտրոնային երաժշտության փառատոնը, իսկ դրանից հետո արդյոք նախաձեռնող խմբով չափել եք վնասները, չէ՞ որ նշեցիք, ինչ-որ մասեր կտրվել են, սարքվել են բեմ եւ այլն եւ այլն, այսինքն բավականին վնաս է հասցվել, ինչ վնասի մասին է խոսքը եւ արդյոք դա ով պետք է փոխհատուցի եւ արդյոք հնարավոր է դա վերականգնել։ Դա մասնագետները պետք է ասեն, իրանք 3 են վերջացրել 3 օյան իրանց փառատոնը, ընդհանրապես տարածքը մտնում են հատուկ այդ պրոպուսկներ ձեռք բերումով, պրոպուսկների անցաթղթերի այդ որը ստանում են չափագիտության ինստիտուտից, տարածքը օրինակ Արևիկ Սարգսյանին արգելված ամտնել, որովհետև ինքը կբարձրաձայնի, ինքը գիտի որտեղ ինչն ա դրած եւ այլն, ինքը մեկ անգամ մտավ այդ կրթության, գիտության եւ այլ նախարարության այդ համապատասխան բաժնի աշխատանքիցների հետ, դա մեծ պատերազմ էր, որ ինքը տեղ ներս մտավ, բոլորը եկան վազեցին, հավաքվեցին, իրան ուզում էին այդտեղից քշել եւ այլն, այդ նախարար, այդ կազմակերպիչ, այո, աչացեցինք Արմատ, ուրեմն ՀԿ-ը, հա, Woman եւ Most ռուսական կազմակերպությունը։ Իրանք ունեն մեծ բարձր հովանավորներ, ինչպես մենք հասկացանք այս պայքարի ընթացքում, որովհետև բոլորին լրացնում էին, բոլոր ատյանները լրացնում էին, անգամ լրագրողներին էլ մենք առնչվեցինք, որ արևիկ ենք պրես կոնֆերանս էին տալիս, դա չէին թողում տարածել, չէին թողում լրագրողներ գային, այսինքն այսպես լուրջ կազմակերպված գործընթաց էր և այդտեղ հենց մենք չենք կարող, ու ուզեց ունենալու դեպքում կարող են, կարող ենք, բայց թույլ չի տալիս տարածք մտնել, դա իրանց տարածքն է, այդ բոլոր ուրեմն թափթփուկները մտան դուրս եկան, այդտեղ ապականեցին, տարօրինակ ի դեպ ինչ որ արարողություններ էին անում, պիտի, հա, պիտի քրեական գործերի շրջանակներում ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը պիտի բացահայտվի, գնահատվի, մեղավորները պատժվեն, ես մեծ կասկածներ ունեմ, բայց հույս ունեմ եւ պնդում եմ, որ այսպես չի կարելի վարվել, հա, այս բոլոր ատյանները պետքա ինչ որ բան անեն, հակառակ դեպքում այդ լռելու համար իրենք բոլորը պետք է պատասխանեն հայրենիքի դիմաց, ինչպես ասեցի, ժողովրդի դիմաց։
Շատ լավ, իսկ գիտնականները այս ամենի վերաբերյալ իրենց տեսակետը հայտնել են եւ ինչ են ասում այս մասին, քանի որ մենք դեռևս գիտնականների հետ զրույց չենք ունեցել, լավ կլիներ, որ առաջին, այսպես ասած, տեսակետի փոխանցումը լիներ ձեր կողմից։ Գրեթե ոչ, գրեթե ոչ, չնչին, չգիտեմ, 1-2, նո մոտ կանգնած գիտնականները, բայց ոչ հենց այդ ոլորտի։ Մենք բոլորին իրազեկել ենք, դիմել ենք, ակադեմիայել ենք, այս նույն ահազանգը ուղարկել գիտությունների ակադեմիան, բայց գիտական աշխարհից քար լռություն է։ Հետևությունները դուք արեք։ Այդտեղ նախանձա, վախա իրանց աթոռը կորցնելու եւ այլ տարբեր բաներ կարող են լինել, բայց շատ տահաճա, որ իրենք այս խնդրին անտարբեր են։ Լավ, տիկին հերունի, այս ամենին փորձենք այլ դրական կողմից մոտենալ։ Արդյոք կան շահագրգիռ մարդիկ անձինք, ովքեր որ պատրաստ կլինեն ներդրումներ անել, որպեսզի աստղադիտակը վերագործարկվի եւ այնուհետեւ զերծ մնա նման փառատոնների կամ այլ բաների կազմակերպումից հենց այդ տարածքում, եւ արդյոք դրա համար անհրաժեշտ է նաեւ պետության աջակցությունը, եւ ինչ կարող է անել այս հարցում պետությունը, իշխանությունները կամ շահագրգիռ կողմերը։ Այո, ինչպես ասեցի, կա գիտնականների խումբ, որը ղեկավարում է Արևիկ Սարգսյանը, մասնագետ է հենց այդ ոլորտի եւ դիտակի վրա, ուրեմն ով աշխատել է Բարի Սերունու հետ, եւ իրենք, այո, ունեն հստակ ծրագիր, այս 4 տարի է, իրանք այդ էկոնոմիկայի նախարարությունը արդեն ուզում են ոնց որ համաձայնություն տան, փոխվեց նախարար, այս մի քանի նախարար այս 4 տարվա ընթացքում փոխվեց, բայց փաստը այն է, որ խոչընդոտվում է այս գործընթացը։ Այսինքն ինքը գումար չկա համաձայնություն։ Գիտեք ինչպես, գումար ներդրողներ կան դրսից էլ։ Իրենք ասում են, մենք չգիտենք այս չափագիտությունը ով է, ինչ է։ Դուք հանեք այդ դիտակը եւ մնացած կառույցները, այդ գիտական կենտրոն, այդ չափագիտությունից, ինստիտուտից հանեք մի հատ էլի ձեր պետական, բայց առանձին էլի, որ այս մենք իմանանք ուր ենք ներդնում։ Հա, թե ու դա երևի թե ճիշտ է, որովհետև ոնց կերել է չափագիտության ինստիտուտը այս միլիոնները, որի համար պիտի պատասխան տա, մենք հետևից գնալու ենք բոլոր մեր բողոքների, այնպես էլ այդ գումարները կյուրացնեն, եւ ինչ գործ ունի գիտական օբյեկտը առհասարակ էկոնոմիկայի նախարարությունում, եթե նա լիներ ԿԳՄՍ-ն օրինակ նախարարությունում, որնա գիտության, հա, այնտեղ բար կա այդ նախարարության մեջ, ապա միգուցե այդ լիազոր մարմինը, որը պարտավոր էր վերահսկել պատմամշակութային օբյեկտները, միգուցե հետևողական ավելի լիներ եւ ավելի լավ վերահսկեր, կամ գուցե պաշտպանության նախարարության վերահսկողության ներքո լիներ։ Չեմ կարող ասել, դա ուրեմն գիտնականների խմբի հետ պետք է, ով զբաղվում է դրանով, պետք է քննարկվի։ Իրենք ուզում են, որ դա բերվի ԿԳՄՍ-ի նախարարության ենթակայության տակ եւ պոլիտեխնիկին, այսպես կից, հա, որպես գիտական, ուրեմն պալիգոն, եւ կարողանան այդտեղ ուսուցանող երիտասարդները, Արևիկը միշտ որ երբ որ թույլ են տվել, տարել է այնտեղ անտենայի վրա, իրանք ինչ որ գործողություններ են արել, բայց հետագամ իրան արգելել են այդ բանը անել, չի կարող անգամ այդ սովորողներին տանի, եւ դրա համար ուզում են, որ իրենք ուզում են այդ իրանց տեսակետն է, որպեսզի ճիշտ կլինի, որ մտնի ԿԳՄՍ-ը, վերցվի այդ էկոնոմիկայից, այդ չափագիտությունից, բարբարոսներից, վերցվի, մցվի ԿԳՄՍ-ի նախարարություն եւ այսպես պոլիտեխնիկին ոնց որ կից գիտական պալիգոն լինի։ Շատ լավ։ Տիկին Հերունի, մոտ ժամանակներս ինչ անելիքներ ունեք աստղադիտակի հետ կապված, ինչ նախաձեռնությունը, ինչ քայլեր է շարունակելու ձեռնարկել, եւ ընդհանրապես պլանների մասին մի փոքր խոսենք եզրափակելով հարցազրույցը։ Մեր ուրեմն ի սկզբանե, ինչպես ասեցի, ես անձամբ գիտնական չեմ եւ իմ շուրջ հավաքվածներն էլ տարբեր մասնագիտությունների ուղակի շատ անհանգստացած այս խնդրով մարդիկ են, մեր նախաձեռնության անդամները, ովքեր ուղղակի շատ գնահատում են, հասկանում են Պարի Սերունու թողած
արժեքները եւ գիտական ասպարեզում եւ այլ ասպարեզներում դրա համար համախմբվել ենք եւ պայքարում ենք եւ մեր հիմնական երկու պահանջ էր որ չեղարկեն նման միջոցառումը որովհետեւ նա միգուցե լավ միջոցառում է բայց ճիշտ տեղում չի արվում այդ տեղը դրա համար չի իրենք ասում են մենք վերանորոգել ենք եւ այլն դուք վերանորոգելու իրանք չունեք ինչպես ասեցի ըստ օրենքի ուրեմն կետերի միայն ԿԳՄՍ-ն կարող է ինչ որ մեկին թույլտվություն տա ինքը վերաստուգիչ մարմին միայն իրավունք ունի ինչ որ կազմակերպության կամ անհատին թույլտվություն տա լիազորի կատարել պատմամշակութային օբյեկտում որևէ վերակառուցման կամ շինարարական աշխատանքներ։ Ուրեմն եւ պետք է կազմի սմետա, պլան հաստատվի եւ այլ եւ այլն։ Եվ ինչպես ասեցի, ԿԳՄՍ-ն իմացել է 2 ամիս հետո, մեր ահազանգից հետո։ Դա նորմալ ուրեմն երևույթ չի։ Դա պետք է քնվի, պատժվի, ինչ անշակում տեղյակ չի եղել։ Ինչպես օրինակ Հատիս լեռան մասին կրկին ԿԳՄՍ-ն իմացավ մամուլից։ Հա, դե այդպես որ աշխատենք երկիր արդեն համարյա չունենք ու արդեն անդունդում ենք։ Եվ հա, եւ երկրորդ մեր առաջի պահանջը դա էր, որ ուրեմն չեղարկվի, որովհետեւ դա այդ տեղը չի։ Այդ կազմակերպիչները հրճակում են, տեսեք, սիրունացրել են, կտուր են, վերանորոգ է եւ այլ, դուք այդ իրավունքը չունեիք առաջի հերթին։ Եվ տուրիզմը զարգը եւ այլն դիտակի մասին ինֆորմացիա տարածվի, դիտակը այդ կարիքը չունի, ով որ պետք է դիտակի մասին գիտի գիտական աշխարհ։ Դա տուրիզմի վայր չի։ Միգուցե այո, գիտական տուրիզմի հետագայում նաև զարգացնեն այդ գիտական աշխատանքի շրջանակների ներքո, բայց այսպես տուրիզմի վայր չի։ Հերունու ժամանակ դա պոլիգոն էր, դա խիստ պահպանվող ոստիկանությունով, այնտեղ ոչ մեկ չէր կարող մտնել։ Ոչ թե այս թափթփուկները, որ սաղ օբյեկտներով թափառում էին եւ ինչ ուզում անում էին։ Դա անթույլատրելի բան է, դա բարբարոսություն է, դա ռազմական այո օբյեկտ է, որտեղ չի կարելի մարդ մտնի առանց լուրջ հիմունքներով դրա համար ունենալով։ Տիկին Հերունի, հույս հայտնենք, որ այս խնդրին ի վերջո լուծում կտրվի պետական գերատեսչությունների կողմից եւ նաեւ ձեր դիմում նամակները կստանան իրանց հստակ պատասխանները։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար եւ հույս ենք հայտնում կրկին, որ եթե նոր նորություններ լինեն կապված այս թեմայի հետ, կրկին հարցազրույց կունենանք ձեզ հետ։ Շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ հետաքրքրվեցիք թեմայով։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք Քարահունչ Հայագիտական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Նանա Հերունու հետ։ Կհանդիպենք։